Ադր բիջինի ու բուլգարիայի միջև եներգետի համագործ ակություն ունի պոխադար սարազմավարական նշանակություն։ Այս մասին բուլգարիայի ազգային օրվան նվիրված միջոցառման ժամանակ հայտարել է ադրբիջանում այդ երկրի դեսպան Նիկոլայ Յանկովը։ Նրա խոսքով Բուլղարիան գտնում է իր ազգային գազատրանսպորտային ցանցի արդիականացման փուլում և մոտ ժամանակներում տարբեր աղբյուրներից գազի տարանցում իրականացնելու հնարավորություն կստանա, այդ թվում նաև ադրբիջանից բալկանյան երկրներ, այնուհետև արևելյան և արևմտյան Եվրոպա, ինչը մեծ եկամուտներ կբերի ադրբիջանին։ Ադրբիջանը կարևոր դեր կխաղա Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման հարցում։ Դեսպանը հավելել է, որ Բուլղարիա մտադիր է շարունակել աշխատանքներ ադրբիջանի հետ երկկողմ համագործակցության հետագա զարգացման համար։ Բուլղարիան Ադրբեջանին ճանաչում է որպես հիմնական շարժիչ հարավային գազային միջազգային նախագծի իրականացման գործում, որը կենսականորեն կարևոր նշանակություն ունի բնական գազի աղբյուրների և մատակարարման երթուղիների դիվերսիֆիկացման առումով ոչ միայն Բուլղարիայի, այլև ողջ Եվրոպայի համար։ Արդեն 2020 թվականից Բուլղարիան Շահդենիզ երկու անքավայրի մշակման շրջանակներում 1 միլիարդ խորանարդ մետր գազ կստանա, ինչը թույլ կտա բավարարել երկրի գազի պահանջարկի շուրջ 30%-ը։ Մենք դիտարկում ենք նաև այլ հնարավորություններ էներգետիկ ոլորտում մեր հարաբերությունների ամրապնդման համար։